Կալուկացի Սամվելն ասում է, որ մեր լավագույն հայրենակիցները հիմա Բաքվի բանտում են, նկատի ունենալով Արկադի Ղուկասյանին կամ Բակո Սահակյանին, իհարկե հարգանքով վերաբերվելով այդ մարդկանց կարգավիճակին ու նրանց շուտափույթ վերադարձ մաղթելով, բայց լուրջ։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում էլ ուրիշ լավագույն քաղաքացի չկա, հա։ Օրինակ հիմա զինվորական ծառայություն անցնող տղերքը լավագույն չեն ու լավագույնը հենց Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը կամ, չգիտեմ, Ռուբեն Վարդանյանն են։ Թե այդ այն սիստեմով է որոշում, թե ով է ձեր հետ իշխանության մեջ եղել ու կամ ով է ձեր հետ ինչ-որ բիզնեսներում օրթախ եղել։ Մարդկանց կարգավիճակը հարգելը ու նրանց ազատություն մաղթելը մի բան է, ինչ բոլորս էլ անում ենք, բայց պնդելը, որ այդ մարդիկ լավագույնն են, իսկ մյուսները ինչ դասակարգումով են անցնում։ Վատ, ավելի վատ ու վատագույն, հա, Հայաստանի քաղաքացիներն այդ կատեգորիայի են բաժանվում։ Չգիտեմ։